Ինչպես նաև նշված մատիներից համապատասխան տեղեկատվություն ունեմ, որոնք վերաբերում են ամեն դրսակ։ Ես գտնում եմ, որ այս փաստաթղթերը մենք պետք է ունենանք դեպքում ինքնակառավարող ավելի առարկայական դառնալ օգտությունը եւ դատարանը ոչ հասկանում ու ավելի հավասար պայմաններում է գտնվում, քան թե դատարանը, որը ողոքաբեր կողմամ է դրսի գոնեությունն ասիրել է կամ տեսել է մասնական գործը դատարանը չի տեսել եւ դատարանը պետք է անպայման համոզվի այս դեպքերի մասնական գործը ու չի կարողանա Gracias.